Ռեզու եսածեն գանացքալը դա ապսոլի բրով։ Բանակապով խարսուջ էր սազվարդ։ Ադուկատա ասոցիացիս խեց մազ գաղաչնի դա գաղաչնի։ Շեիք նախալի պոլիտիկուրի մոզրովա գամարջոյպիստույս սախելից միտո էց ոդարով, չույն վիպզոլեպտ գամարջոյպիստույս, չույն իմ իզանի արիս, ռոմ վարիտքատ դա վարսվանբոտ ադգիլովրի թույթմարթոյովի Tá chlubit, až chudze měte, Adami ani si to chle. Da, gamodivat, eset iniciativy, trom tpiliši agimartos, sa akašvili z režimis, skvěpta memoriali.